Iisus Hristos e surpa veteran, ըստ Մարկոսի, գլուխ 14-րդ, դավադրություն Հիսուսի դեմ, և երկու օր հետո զատիկ էր ու բաղարջակերած տոնը։ Քահանայապետները և օրենսգետները հնար էին որոնում, թե ինչպես նրան նենգությամբ բռնելով սպանեն, բայց ասում էին, ոչ այս տոնին, որպեսզի ժողովրդի մեջ խրովություն չլինի։ Օծում Բեթանիայում։ Եվ մինչ նա Բեթանիայում էր, բորոց Սիմոնի տանը սեղան նստած եկավ մի կին, որ հետն ուներ նարդոսի ազնիվ մեծարժեք յուղի մի շիշ, և շիշը կոտրելով յուղը թափեց Հիսուսի գլխին։ Աշակերտները զայրացան և ասացին, «Այդ յուղը ինչու էսպես պիտի կորչեր»։ Կարելի էր այդ անմշահոտ յուղը վաճառել ավելի քան 300 դահեկանի և տալախքատներին։ Եվ խիստ զայրանում էին կնոջ վրա։ Եվ Հիսուս նրանց ասաց. «Թույլ տվեք դրան, ինչու եք նեղություն տալիս, որովհետև նա ինձ համար մի բարի գործ արեց. Ամեն ժամ աղքատներին ձեզ հետ ունեք, և երբ ուզենաք կարող եք նրանց բարի քանել. Բայց ինձ ամեն ժամ ձեզ հետ չունեք»։ Դա ինչ որ կարող էր արեց։ Առաջուց խնկավետեց իմ մարմինը ի նշան պատանքվելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ուր էլ քարոզվի այս ավետարանը ամբողջ աշխարհում, ինչ որ նա արեց, այդ ևս պիտի պատմվի նրա հիշատակի համար։ Հուդայի համաձայնությունը մատնելու Հիսուսին։ Եվ Հուդա Իսկարիովտացին, 12-ից մեկը, գնաց քահանայապետների մոտ, որ Հիսուսին մատնի նրանց։ Երբ նրանք լսեցին, ուրախացան և խոստացան նրան դրամ տալ, և նա առիթ էր փնտրում, թե ինչպես հարմար ժամանակ մատնի նրան։ Վերջին ընթրիքը։ Եվ բաղարջակերած տոնի առաջին օրը, երբ զատկի գարն էին մորթում, աշակերտները նրան ասացին, «Ուր ես ուզում գնանք պատրաստենք, որ զատկական ընթրիքն ուտես»։ Եվ նա աշակերտներից երկուսին ուղարկեց ու նրանց ասաց. «Գնացեք այն քաղաքը, և երբ այն քաղաքը մտնեք, կպատահի ձեզ մի մարդ, որ ուսին ջրի սափոր ունի, գնացեք նրա հետևից»։ Եվ նա որ տունը որ մտնի, տանտիրոջը կասեք, վարդապետն ասում է, «Ուր է այն իջևանը, ուրի աշակերտների հետ զատկական ընթրիքը պիտի ուտեմ»։ Եվ նա ձեզ ցույց կտա զարդարված մի վերնատուն, այնտեղ պատրաստեցեք մեզ համար։ Եվ նրա աշակերտները գնացին պատրաստելու, եկան այն քաղաքը և գտան, ինչպես որ նա իրենց ասել էր, ու զատկական ընթրիքը պատրաստեցին։ Երբ երեկո եղավ, նա եկավ 12-ի հետ միասին։ Եվ երբ սեղան նստեցին ու դեռ ուտում էին, Հիսուս ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզանից մեկը մատնելու է ինձ, նա, որ ինձ հետ իսկ ուտում է»։ Եվ նրանք սկսեցին տրտմել ու ասել մեկը մյուսի հետևից, «Միթե ես եմ»։ Եվ մյուսը, թե «Միթե ես եմ»։ Նա պատասխան տվեց և ասաց. «12-ից մեկը, որ ձեռքը ինձ հետ մտցրեց բնակի մեջ»։ Ճիշտ է, մարդու որդին կգնա այս աշխարից, ինչպես որ նրա մասին գրված է, բայց վայ այն մարդուն, որի ձեռքով մարդու որդին կմատնվի։ Լավ կլիներ նրան, եթե այդ մարդը ծնված անգամ չլիներ»։ Հաղորդության խորհրդի հաստատում։ Եվ մինչ դեռ ուտում էին, Հիսուս հաց վերցնելով, օրհնեց և կտրեց, տվեց նրանց ու ասաց. «Արեք, այս է իմ մարմինը»։ Եվ բաժակը վերցնելով, գոհություն հայտնեց, տվեց նրանց, և բոլորն էլ նրանից խմեցին։ Եվ Հիսուս ասաց նրանց. «Այս է նոր ուխտի իմ արյունը, որ կթափվի շատերի համար»։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այլևս որդատունքի բերքից չեմ խմելու մինչև այն օրը, երբ կխմեմ նոր գինին Աստծո արքայության մեջ»։ Եվ գոհություն մատուցելուց հետո ելան ձիթենյաց լեռը։
Կանխասացություն Պետրոսի ուրացության մասին։ Եվ Հիսուս նրանց ասաց. Այս գիշեր ամենքդ գայթակղվելու եք իմ պատճառով, որովհետև գրված է. «Պիտի հարվածեմ հովվին, և ոչխարները պիտի ցրվեն»։ Բայց իմ հարությունից հետո ձեզնից առաջ Գալիլեա պիտի գնամ։ Պետրոսը պատասխանեց և ասաց նրան. «Թեկուզ բոլորն էլ գայթակղվեն, բայց ես չեմ գայթակղվի»։ Եվ Հիսուս նրան ասաց. «Ճշմարիտ եմ ասում քեզ, որ դու այս գիշեր իսկ դեռ աքաղաղը չկանչած 3 անգամ պիտի ուրանաս ինձ»։ Իսկ Պետրոսն առավել ևս պնդում էր ու ասում. «Թե քեզ հետ մեռնել իսկ հարկ լինի, քեզ չեմ ուրանա»։ Եվ ամենքն էլ նույնն էին ասում. Աղոտք Գեցսեմանիում Եկան այն տեղը, որը Գեցսեմանի էր կոչվում։ Եվ նա աշակերտներին ասաց. «Նստեցեք այստեղ, մինչև ես աղոթեմ»։ Եվ նա իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին և Հովաննեսին և սկսեց տխրել ու տագնապել։ Այն ժամանակ նրանց ասաց. «Տխուր է հոգիս մեռնելու աստիճան, մնացեք այստեղ և արթուն կացեք»։ Եվ փոքրինչ առաջ գնալով երեսի վրա ընկավ գետին և աղոթում էր, որ եթե կարելի է այդ ժամը իրենից հեռանա, և ասում էր. «Աբա, Հայր, ամեն ինչ քեզ կարելի է, այս բաժակը ինձնից հեռացրու, բայց ոչ թե ինչպես ես եմ կամենում, այլ ինչպես դու ես կամենում»։ Եվ Հիսուս եկավ ու նրանց քնած գտավ, և Պետրոսին ասաց. «Սիմոն, ննջում ես, չկարողացար մեկ ժամ արթուն մնալ»։ «Արթուն կացեք և աղոթեցեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք»։ Հոգին հուժար է, բայց մարմինը տկար։ Եվ նորից գնաց, աղոթքի կանգնեց և նույն բաներն ասաց։ Կրկին անգամ դարձավ այնտեղ և նրանց քնի մեջ գտավ, որովհետև նրանց աչքերը ծանրացել էին և չէին իմանում, թե ինչ պատասխան տան նրան։ Երրորդ անգամ եկավ և նրանց ասաց. «Քնեցեք այսուհետև և հանգստացեք, քանի որ վաղճանը հասել է»։ Եկավ ժամը, և ահա մարդու որդին մատնվում է մեղավորների ձեռքը. «Օն, վեր կացեք, գնանք, որովհետև ահա մոտեցավ նա, ով ինձ մատնելու է»։ Հիսուսի մատնվելը և ձերբակալվելը։ Եվ մինչ նա դեռ խոսում էր այս բաները, եկավ Հուդա Իսկարիովտացին, 12-ից մեկը, և իր հետ սրերով, մահակներով զինված ամբող, ուղարկված քահանայապետների, օրենսգետների և ծերերի կողմից։ Մատնիչը նրանց նշան էր տվել, ասելով. «Ում հետ ես համբուրվեմ, նա է, բռնեցեք նրան և տարեք զգուշությամբ»։ Եվ մոտենալով նրան, իսկույն ասաց. «Ռաբի, Ռաբի»։ Եվ համբուրեց նրան, և նրանք ձեռք դրեցին նրա վրա ու բռնեցին։ Ապա նրա շուրջը գտնվողներից մեկը սուրը քաշեց և զարկեց քահանայապետի ծառային ու նրա ականջը կտրեց։ Հիսուս դարձավ և ասաց նրանց. «Սրերով և մահակներով դուրս եք եկել ինձ բռնելու որպես ավազակի»։ «Ես միշտ ձեզ մոտ էի և ուսուցանում էի տաճարում, և ինձ չբռնեցիք, բայց այս եղավ, որպեսզի մարգարեների գրվածքները կատարվեն»։ Այն ժամանակ աշակերտները բոլորն էլ լքեցին նրան և փախան։ Եվ մի երիտասարդ գնում էր նրա հետևից, իր մերկ մարմնի վրա մի սավան գցած։ Երիտասարդները նրան բռնեցին, և նա թողնելով հագի կտորը, մերկ փախավ նրանցից։ Հիսուս Կայափայի և Ատյանի առաջ։ Եվ Հիսուսին տարան Կայափա քահանայապետի մոտ, և նրա հետ հավաքված էին բոլոր քահանայապետները, օրենսգետներն ու ծերերը։ Իսկ Պետրոսը հեռվից նրա հետևից գնաց մինչև ներս, քահանայապետի գավիթը,
Եվ նստած էր սպասավորների մոտ ու տականում էր կրակի բոցի արջև։ Իսկ քահանայապետներն ու ամբողջ ատյանը մի որևէ վկայություն էին փնտրում Հիսուսի դեմ, որպեսզի նրան սպանեն, բայց չէին գտնում, քանի որ նրա դեմ շատեր սուտ վկայություն էին տալիս, բայց վկայությունները իրար նման չէին։ Ոմանք վեր կենալով սուտ էին վկայում նրա դեմ ու ասում. «Մենք լսեցինք դրանից, երբ ասում էր. «Ես կքանդեմ այս ձեռակերտ տաճարը եւ երեք օրում կշինեմ մեկ ուրիշը անձեռակերտ»։ Բայց եվ այնպես նրանց վկայությունը նույնանման չէր։ Ապա քահանայապետը կանգնելով մեջտեղում Հիսուսին հարց տվեց ու ասաց. «Ոչինչ չես պատասխանում, այդ ինչեր են վկայում դրանք քո դեմ»։ Եվ նա միայն լուր էր մնում ու պատասխան չէր տալիս։ Քահանայապետը կրկին անգամ հարցրեց նրան ու ասաց. «Դու ես Քրիստոսը, օրհնյալ Աստծո որդին»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. «Դու ասացիր, թե ես եմ, բայց պիտի տեսնեք մարդու որդուն ամենազոր Աստծո աջ կողմում նստած եւ երկնքի ամպերի վրայով եկած»։ Եվ քահանայապետը իսկույն պատրեց իր պատմությանը և ասաց. «Էլ ինչ պետք են մեզ վկաներ, ահա ամենքը դրա բերանից լսեցիք հայհոյությունը, ձեզ ինչպես է թվում»։ Եվ ամենքը դատապարտեցին նրան, թե մահապարտ է, և ոմանք սկսեցին թքել նրա երեսին, շորով գլուխը ծածկել, բռունցքով խփել ու ասել. «Մարգարեացիր մեզ Քրիստոսդ, այն ով է, որ քեզ խփեց»։ Եվ սպասավորդները ապտակում էին նրան։ Պետրոսի ուրացումները։ Եվ մինչ Պետրոսը դեռ ներքևում գավթում էր, քահանայապետի մի աղախինը եկավ և տեսավ նրան տականալիս, նայեց նրան ու ասաց. «Դու էլ Հիսուս Նազովրեցու հետ էիր»։ Նա ուրացավ և ասաց. «Չեմ ճանաչում նրան և չգիտեմ ինչ ես ասում դու»։ Եվ երբ նա դրսից գավիթը ելավ, ակաղաղը կանչեց։ Աղախինը նորից տեսավ նրան և սկսեց իր շորջը գտնվողներին ասել. «Սա էլ նրանցից է»։ Եվ Պետրոսը դարձյալ ուրացավ։ Փոքրինչ հետո նորից նրանք, որ շորջը կանգնել էին, ասացին Պետրոսին. «Իրոք, դու էլ նրանցից ես, քանի որ գարիլյացի ես և քո խոսվածքն էլ նման է»։ Եվ նա սկսեց նզովք կարդալ, երդվել և ասել. «Չեմ ճանաչում այն մարդուն, որի մասին դուք խոսում եք»։ Եվ հենց նույն ժամին ակաղաղը երկրորդ անգամ կանչեց։ Եվ Պետրոսը հիշեց այն խոսքը, որ Հիսուս ասել էր իրեն, թե «Ակաղաղը դեռ երկու անգամ չկանչաց, դու երեք անգամ ինձ պիտի ուրանաս»։ Եվ սկսեց լալ։